Tumi are vesare valhava. Իրաքի օրը ծաղկայի շրջանի գեղատեսիլ Այասման գյուղում կրկին աշուղական երգի տոնար։ Նվիրված այս գյուղի ծնունդ, աշուղական երգի անմահ վարպետ Գուսան Հավասու Արմենակ Պարսամի Մարկոսյանի 121-ամյակին։ Գուսան Հավասու նվիրված դաշտահանդես արդեն վաղուց այս գյուղում դարձել է ավանդույթ, սակայն այս տարի այն ավելի ծաղկուն էր և սպասելի, քանի որ գյուղում բարերար Էդգար Արամյանի ֆինանսավորմամբ կանգնեցվեց մեծ Գուսանի կիսանդրին, որի բացման հանդիսավոր արարողությունը կատարվեց տոնի օրը։ Գյուղի հասարակությունը այս նվերին սպասել ավելի քան 30-20 տարի, և հույս են ունեցել, որ իրենց գյուղում էլ կլինի մի այնպիսի վայր, որտեղ կհավերժանա մեծ Գուսանի անմահի հիշատակը։ Այսօր նրանց երազանքը իրականություն է դարձել իշնորիվ ծնունդով Վազերքի լիսացի, բայց Ռուսաստանի Դաշնությունում ապրող Էդգար Արամյանին։ Բարերարի խոսքերով այն ինչ նպատակ է ունեցել կապած Գուսանի կիսանդրու տեղադրմանը, իրականություն է դարձել։ Նա միշտ ցանկացել է, որ Այասման գյուղում լինի այնպիսի մի վայր, որտեղ սիրահարները կկարողանան այցելել և գլուխ խոնարհել սիրո քնար երգչին։ Наш земляк и соотечественник Эдгар Русланович Арамян воздвиг в буквальном смысле этого слова и открывает памятник нашего Гусана Аваси. И слово с большим удовольствием под ваши аплодисменты хочу передать Эдгару Руслановичу бурные наши с вами аплодисменты ему. Սիրելի Ցալկայի ժողովուրդ, սիրելի Ղզանկիլիսայի ժողովուրդ, սիրելի Այազմայի ժողովուրդ, այսօր իսկականից տոն է մեր Ցալկայում, իսկականից տոն է մեր Այազմայում, որովհետև այսօր մենք աֆիցիալ նպանանքը մեր Գուսան Հավասու հուշարձանը, իսկականից աչերիտնոյ ռազ մենք ամեն աշխարհին հայ ազգությանը ցույց ենք տվել մեզ լեռնային աշխարհում, Ցալկայի շրջանում Վիդայուշի մարդիկ կան, շատ-շատ մեծ մարդիկ ենք ունեցել, մեծ մարդիկից մեկը մեր Գուսան Հավասին, այսօր բերեք աֆիցիալ նվանանք այս արարողությունը, Այազմայի ժողովրդից մեծ խնդրանքներ, պահեցեք, պաշտպանեցեք այս գեղեցկությունը։ Մեր Գուսան Հավասու հուշարձան պատսոմը պատահականություն չէր, շատ վաղուց է միտքս դրել էի, բայց ի վիճակի ժամանակի մոմենտեր, ուրիշ կապակցություններ կար, չէր ստացվի։ Վերջո որոշեց այս տարի անպայման գալ գյուղ, անպայման եկա մեր հարազատ մեզի Այազմա գյուղում, մենք հարևան գյուղից ենք, տեղը տեսանք, խոսացինք, առաջի քարը տրինք ու 5 ամիս հետո բացինք, այս գեղեցկությունն եղավ։ Միան իմ նպատակն է ժողովրդին ուրախ լինելը, իմ նպատակն էր հավերժացնել և այս մեկ անգամ մեր Գուսան Հավասուն, իմ նպատակն էր, որ ծնված գյուղում ունենանք այս ամեն ինչը, իմ նպատակն էր, որ ժողովուրդը հավաքվին սեպտեմբերի առաջի գիրագին միշտիրա օրն է նշում, հավաքվին, ուրախանան, ծաղիկները տնեն, էլ են քեֆանեն, ուրախանան, որ իմանան, որ այս հողը, այս
շրջանը, այս ծիծեվի տալանտլիվի մարդիկ է, նվիրի աշխարին հայությանը և հայազգությանը։ 1951 թվականից մեկնարկված եւ ամեն տարի սեպտեմբերի առաջին կիրակին նշվող Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտի զգուշանհավասու հիշատակին նվիրված ավանդական աշուղական տոնին մասնակցեցին հյուրեր Սամսխե-Ջավախեթիի տարբեր շրջաններից։ Ցալկայի շրջանի падգամավոր Կախաբեր Օքրիաշվիլին, Նինոց Մինդայի մունիցիպալիտետի ղեկավարությունը падգամավոր Հենզել Մկոյանի ուղեկցությամբ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր Շիրակ Թորոսյանը եւ պարզապես զգուշանական արվեստի երկրպագուներ եւ գնահատողներ, ինչպես Թբիլիսիից Спасибо Ереванից. Спасибо, я хочу вам сказать, хочу сказать спасибо огромное нашим гостям. Вы хорошо знаете, что мы с 91 года отмечаем особо. Мы продолжаем. В этом году поставили памятник о вас. Хочу спасибо сказать Владимиру Эдгаре, что этот подарок нам сделал. Мы будем продолжать, будем встречаться и будет этот большой праздник. Это праздник нашего района. Ուրախության հպարտության զգացում է, շատ ուրախ եմ, որ Այազմայում այդպիսի մեծություն է ծնվել, հասակարել, որ ողջ հաջողորդի հպարտություն է դարձել, ինչու չէ նաև Վրաստանի հպարտությունն է, և հավասուն ոչ միայն սիրում են, ոչ միայն լսում են, հավասու երգերով ապրում են մարդիկ, ապրում են նրա հատկապես սիրո երգերով, և կարծում եմ, որ յուրաքանչյուր սիրահարված, գոնե մեկ անգամ եթե կյանքում սիրահարվել է, անպայման պետք է երգած լինի հավասի, և անպայման պետք է արտասանած լինի Տերյան։ Շատ բարձր եմ գնահատում, Էդգար Արամյանը իմ վաղեմի ընկերն է, ես հպարտ եմ, որ իմ ընկերը նախաձեռնել այսպիսի շատ շքեղ գործ, ի վերջո հավասին այնպիսի մեծություն էր, որ նա պետք է, որ իր հայրենի գյուղում ունենար իր հուշարձանը, և ինչ-որ մեկը, ինչ-որ մի ժամանակ դա պետք է աներ, պետք է լիներ մեկը, որ այդ գեղեցիկ վեհ և արժանի նախաձեռնությունը ցուցաբերեր, և ահա դա եղավ բարեբախտաբար մի հրաշալի անձնավորություն Էդգար Արամյանը, որի համար մենք այս երևույթին պետք է ողջ ժողովրդով բոլորով շնորհակալ լինենք։ Դաշտահանդեսին ներկային նաև Վրաստան թերթի խմբագիր Վան Բալբյորդյանը, Վրաստանի հայ գրողների վերնատու միության նախագահ Ժորա Սնխչյանը, հայ արտուն կենտրոնի համակարգող Լևոն Չիդիլյանը և հոգևոր դասի ներկայացուցիչները։ Շնորհակալություն բոլորին, առաջին հերթին իհարկե Արամյանի, Էդգար Արամյանի ծնողներին, որովհետև այն որ ինքը այսպիսին է, ես համարում եմ, որ 95% դա իր ծնողների արդյունքն է։ Թե ինչ էր անում մայրիկս ինձ համար, երբ ծաղիկն եկավ, իմ լույսը տարավ, ահ, ինչեր արավ մայրիկս ինձ համար, որդին մինուճար պատկերով կայտար, իր աչքի առջև խավար ման կգար, ամեն մի քայլիս անունս էր տալիս, հուզվում էր, լալիս մայրիկս ինձ համար։ Արամյան Գերդաստանի ժառանգը այս գյուղում հիմնել է մի հրաշալի հուշարձանախումբ և պուրակ նվիրված մեծն աշուղին։ Սա արժանի պարգև է ձեզ, սիրելի ցալկացիներ, սիրելի հայեր, հայ աշխարհի բոլոր ներկայացուցիչներ, և շատ ուրախ եմ, որ այստեղ ոչ միայն վրացական խորհրդարանի պատգամավորները ձեր տարածքից պարոն Օքրուաշվիլին, մեր տարածքից պարոն Հենզել Մկոյանը, մեր տեղական իշխանության մարմիններից, տարածաշրջանների գործադիր իշխանություններից եկել են և Արամյան Գերդաստանի հետ բացում են, կտրում են այդ հրաշք հուշարձանի ժապավենը։ Աստված մեզ նման զավակներ շատ բարգերի։ Ներկա հասարակությանը ողջունեց Քվեմոքարտլինի տարածաշրջանում խորհրդանի պատգամավոր Կախաբեր Օքրիաշվիլին։ Նա արժևորեց այս հողուջերի ժողովրդին, որ երկարվեստին տվել են գուսանհավաստի մեծ վարպետին, և նրա մահից հետո էլ մեծանում և սերունդներին են փոխանցում գուսանի արվեստը, նրա նկատմամբ ածած մեծ սերն ու հպարտությունը։ Մեզ մնում է միայն աջակցել, որ այս հրաշագեղ գյուղ ունենա նաև հավասուտուն թանգարանը։
первый раз в прошлом году. В этом году я второй раз посещаю этот праздник. Несколько раз больше людей в этом году. И это очень радует. И мы всячески, грузинская власть поддерживает стремление наших сограждан, армян, сохранить и приумножить свои культурные традиции. Поэтому мы каждый год будем помогать и соучаствовать, и участвовать в этом празднике вместе с нашими армянами. Я думаю, что этот заказ есть, мы его выполним, да. Но самое главное, что нету пока дома, того дома, где он жил в свое время, поэтому надо создавать что-то новое. Մյուսի հետևից ելույթ ունեցան ժողովրդական երգի ծրագրի մասնակից բոլորի կողմից սիրված ու ճանաչված Մասիս Հունանյանը, Նինոց Մինդայի շրջանի մշակույթի կենտրոնի երգչուհի Հայաստանի Սպիրյանը, Ծալկայի շրջանի Նարդվան գյուղի նորաստեղծ կայծրպարային համույթը, Հայարտուն կենտրոնի երգի պարի համույթը, Այազմա գյուղի պարի համույթը, ովքեր թևածեցին Այազմայի երկնակամարում գուսանհավասու մեղմաշունչ երգը, որպես իսկական աշխուհական երգի անմահության գրավական. Я думаю, что сегодня цалкинцы не только горды тем, что открыли памятник Аваси, но и нам всем, безусловно, очень почетно, очень, скажем так, торжественно иметь рядом такого земляка и соотечественника, потому что только на одном желании мы не могли бы осилить вот то, что сделано. Поэтому, когда рядом есть такой ответственный человек, я думаю, что даже сны превращаются в действительность. Но я думаю, каждый житель Цалского района очень хорошо знает и понимает, что это выдающийся деятель не только гусанского жанра, но и композитор, но и мастер слова. Ведь на его счету сегодня насчитывается более 2000 песен, 1500 четверостиши, 130 мелодий. Действительно, мы имеем дело с композитором 20 века. Երեք տարեկան հասակում ծաղիքիվանդության հետևանքով տեսողությունից զրկված Արմենակը հոր հորդորանքով սովորում է աշուղական արվեստը։
Եվ արդեն 12 տարեկան հասակում ընկերակցելով տեղյաշուղների հետ շրջագայում է գավարի գյուղերում եւ ձերկբերում ճանաչում եւ սայր։ Նշենք, որ Գուսեն Հավաստին Հայաստանի ժողովրդական արտիստ է եղել, Հայաստանի գրողների միության անդամ։ Հավասու ամենամեծ զորությունը նրա հզոր կամքի մեջ էր։ 3 տարեկանից երկու աչքից կույր նա կարողանում էր հիանալի տեսնել աշխարհն ու աշխարհի գույները։ Ահա եւս մի սեպտեմբերյան կիրակի, որտեղ Հավասին կրկին հասավ այդ անուշ ջրերի, որ բլթում էին պաղ աղբյուրներից, իր ծննդավայր Այազման գյուղում և ամբողջ Ծալկայի շրջանում։ Սեքսարեն կաթը ձերքին ներքին